тбилисские люди, городские, понимают, что... Тбилисиум мартик хасканում են, որ арка են բազմադարյա կապեր հայերի ու վրացիների միջև։ Իհարկե, մեր բոլորի ընկերների մեջ հայեր կան։ Ինչ որ մեկն ամուսնանում է, հայտնվում են հայկական արյուն ունեցող բարեկամներ։ Մեր ամենաառաջին և ամենասիրելի հարևանները հայեր են։ Մենք իրար վերաբերում ենք հարազատների պես։ Այս ամենը պետք է դիտարկել պատմական համատեքստում։ Երկու ժողովուրդների միջև առկա են հինավուրց կապեր և փոխմբռնում։ Սա այն է, ինչը ոչ ոք իրավունք չունի ավերել։ Մենք հարևաններ ենք, ապրում ենք կողք կողքի։ Մեր միջև պետք է խաղաղություն տիրի, ամրապնդվեն մշակութային, առևտրական, դիվանագիտական կապերը։ Գվերտ Ցիտելի ազգանունը ձևավորվել է 16-րդ դարում։ Իմ նախնին իսկական ռազմական գեներալ է եղել, հենց նրանից է սկսվում Գվերտ Ցիտելի ազգանունը։ Նա վիրավորվել է ռազմիդաշտում, կողքն արյունահոսում էր։ Վրացական գրականության մեջ այն ամենը, ինչ կապված է հայրենիքի կրոնի համար պայքարի հետ, հերոսական արարք է, և նման պատմությունները մշտապես փոխանցվում են սերունդներին։ Գվերտ Ցիտելի թարգմանաբար նշանակում է «կողքը կարմիր, արյուն»։ Ահա թե ինչպես է ձևավորվել իմ ազգանունը։ Իմ նախնիները հրաշալի մարդիկ են եղել, ես հպարտ եմ նրանցով։ Какой советский человек мог бы пригласить Тэтчер на свадьбу? Тэтчера պաշտոնական հրավերով Վրաստանում էր և պատահաբար հայտնվել էր մեր հարսանիքում։ Բնականաբար, որ սովետական մարդը կարող էր Թետչերին հրավիրել իր հարսանիքին։ Ոչ մեկը։ Մարգարետ Թետչերին ցույց էին տալիս Թբիլիսին։ Նրան տեղեկացրին, որ շուտով մասնակցելու է ազգային ավանդույթներով հարուստ հարսանիքի։ Վրաստանում հարսանիքները հիանալի են կազմակերպվում՝ պարերով, երգերով, 120 կենացով։ Թամադան օրը գիշեր կարող է հարսանիք անցկացնել։ Փոքր, բայց հպարտ երկրի երջանկությունը ցույց տալու համար նրանք Շևարնաձեի հետ եկան մեր հարսանիքին։ Իհարկե, բոլորը զարմացած էին, իսկական շոկ էր։ Սովորական հարսանիք և Թետչեր։ Նա եւս չէր սպասում, զարմացած էր, երջանիկ։ Նա եւ իրեն ուղեկցողները շնորհակալություն էին հայտնում, որ դարձել են մեր հարսանիքի մասնակիցները։ Наше знакомство это абсолютно такой подарок свыше, если можно так сказать. Մեր ծանոթությունն իսկական երկնքից ընկած նվեր էր։ Ծանոթությունից հետո Փարիզում Օլիմպիա համերգասրահում Լեգրանի հետ մասնակցում էի համերգի։ Մայստրոն ինձ այսպես ներկայացրեց. «Փարիզ, հիշիր այս անունը, Տամաղա»։ Եվ փորձում էր արտաբերել ազգանունը, սակայն չէր կարողանում։ Ես ասում եմ. «Առանց ազգանվան ներկայացրեք, ոչինչ»։ Եվ դրանից հետո նոր անուն ունեցա, ֆրանսիական ակցենտով՝ Տամաղա։ Հենց այսպես նշանավորվեցին մեր ստեղծագործական դուետի Սիրավեպի ամենաերջանիկ ակնթարթները։ Ես չեմ ցանկանում աշխատանք բառն ասել այս պարագայում։ Պարզապես տանդեմ էր, որը շատ հազվադեպ է պատահում, և այս դեպքում երջանիկ են լինում թե հանդիսատեսը, թե երաժիշտները։ Ես իմ Երևանյան համերգում հայկական երգ եմ կատարելու։ Հայկական երգեր կան, որոնցում այնքան տառապանք կա, բայց լսելիս հոգիդ այնպես է թեթևանում։ Ես երբեմն պարզապես նստում ու լսում եմ հայկական երգեր։ Ինձ համար դա անհրաժեշտ է որոշակի հոգևոր վիճակում հայտնվելու համար։ Իրար ետևից լսում եմ մի քանի երգ, հետո անցնում Ջիվան Գասպարյանի մեղեդիներին։ Ես մանկուց ապշած եմ դուդուկի հնչողությունից, և իհարկե փորձում եմ շատ երգեր լսել, որովհետև դրա կարիքն ունեմ։